Խորեն Լևոնյանը համարվում է հայկական շոու-բիզնեսի սրտակերներից։ Նրա կյանքում ըստ ասեկոսների միշտ բուռն իրադարձություններ են կատարվում։ Սակայն դերասանը երբեք ոչինչ չի մեկնաբանում, նա նույնիսկ գործնական բնույթի հարցազրույցներ չի տալիս։ Խորենն ակտիվ չէ նաև համացանցում, նա շարժվում է իր սեփական կանոններով, անտեսելով ներկայումս պահանջված լինելու տրենդները, օրինակ անձնական կյանքի միջոցով PR ապահովելը։ Խորեն Լևոնյանի առաջին ամուսնությունը անակնկալ էր երկրպագուների համար։ Խորենն ամուսնացավ բալետի պարուհի Մերի Հովանեսյանի հետ, կարճ ժամանակ անց հայտնի դարձավ, որ զույգը սպասում է իր առաջնեկին։ Նրանք ունեն որդի, Արմենը։ Կարճ ժամանակ անց հայտնի դարձավ արդեն, որ զույգը ամուսնալուծվել են այդ շրջանում Խորեն Լևոնյանին սիրավեպ էին վերագրում երգչուհի Լիլուի հետ։ Նրանց բաժանումից հետո այդ հարաբերությունները երկար չտևեցին։ Ըստ լուրերի, Խորենի և Մերիի բաժանումը բավականին ծանր է եղել։ Չնայած դրան, Մերին չի խոչընդոտում հոր և որդու շփմանը։ Ի դեպ, նրանց ամուսնությունը համընկել է Խորեն Լևոնյանի աստղային ժամի հետ, երբ գրեթե բոլոր ֆիլմերում Խորենն էր նկարահանվում և երկրպագուների բանակուն էր մեծ, որոնք բավականին հաճախ Մերիին ուղված վիրավորական գրառումներ էին արում, որոնց Մերին երբեմն պատասխանում էր։ Որպես կանոն, նրանք թիրախավորում էին Մերիի արտաքինը։ Նշենք, որ Մերին հաջողակ բալետի պարուհի է, նա տասնյակից ավել վառ դերեր է կերտել։ 2019 թվականից Մերի Հովանեսյանը դասավանդում է Երևանի պարարվեստի քոլեջում, իր փորձառությունը փոխանցելով պարողների նոր սերնդին։ Նշենք, որ Մերին Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի թատրոնի առաջատար մենապարուհիներից է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։